Şerşor! Ara dur setel, kultura, tafira kutu ban setman koyu çünçuli. Şerşor, ver çumumuzu sıkıtetsen klasi ölü. Asa. Men terekene tıpla dur harbinin birini. İnkasiz. Մոտոյով փախավ, չասրինք, բանում է սպասում, ավտոն խոտտուր! Ասում ես մոտոյով է փախել։ Հա։ Հիմար տղա, մի փորձանքի չգը հանկարծ։ Էլ սրանից են կողմ ինչ փորձանք։ Ամեն ինչ վերահսկողությունից դուրս է գալիս։ Ինչ նկատի ունես։ Արմենին բռնելը հիմա լավագույն ելքը չի։